Բարև սիրելի հայրենակիցներ, բարև իմ սիրելի ժողովուրդ, որովհետև բարև Աստծուն է եւ բարևը մեզ միշտ ուղեկից է։ Եվ մենք նաեւ այդ բարևի մեջ ջերմություն ու ժպիտ ենք բերել։ Բարևի փոխնացանք, հիմա ասել ենք ժպտալու։ Իմ աղջիկը միջի չարություն անում, բայց ոչինչ։ Արի, արի պապայի մոտ։ Արի, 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 ինքը իմ տան ոչ միայն ժպիտն է, այլև ուրախությունը մեկ-մեկ է պապայի ջղայնացնողն է, զայրացնողն է, որտեղ շատ ակտիվ է։ Մենք իհարկե շատ կարճ քարոզարշավ ունեցանք, եւ սա ճիշտ չէ, այսպիսի կարճ քարոզարշավը, բայց նաև մենք մի իրավիճակում հայտնվեցինք, երբ համապետական օրակարգը խառնվեց մեր քաղաքային օրակարգի, եւ մենք ունենք մի իրավիճակ, երբ իսկապես մեր քաղաքացիների համար դժվարին ընտրություն է լինելու։ Դժվարին ընտրություն, որովհետև ցանկացած պարագայում այն փոփոխությունները, որոնք ապրիլին սկսվեցին և որին ժառանգությունը շատ ակտիվ մասնակցում էր տարբեր ուղություններով, սկսած Նիկոլ Փաշինյանի քայլարշավով, վերջացած Անուն Հայաստան պետության ճակատով, այդ փոփոխությունները պետք է անդարձ լինեն, այդ փոփոխությունները պետք է անպայման զարգացման հիմք լինեն, այդ փոփոխությունները պարտադիր պետք է համակարգային կառուցվածքային փոփոխությունների հիմք լինեն։ Դրա համար իսկապես քաղաքացիների ընտրությունը պետք է լինի այն ուժերի միջև, որոնք վաղվա օրակարգ ունեին ոչ միայն այս տարիների ընթացքում, այլև այդ վաղվա օրակարգի համար պայքարել են։ Ես հստակ պարզ ճակատով կարող եմ ասել, ժառանգությունը այդ կուսակցություններից, այդ կազմակերպություններից մեկն է։ Ժառանգությունը մի կուսակցություն է, որը նորություն է բերել երկրում, բազմաթիվ նորություններ և տեխնոլոգիական, քաղաքական տեխնոլոգիաների արմատականը, և նաև ծրագրային որոշ դրույթների առումով։ Մենք շատ ուրախ ենք, որ մեր այդ նորությունները մեր գործընկեր ուժերի կողմից օգտագործվել է, դա երկրի համար է արդեն, դա բացառապես մեր մենաշնորը չի լինելու, և ակնհայտորեն մեր քաղաքացիները նաև մեկ հանգամանք պետք է ճշտեն և հստակ իմանան, միակուսակցականությունը որևէ երկրի երբեք լավ բան չի բերել։ Եվ բարեբախտաբար իրենք ունեն ընտրության հնարավորություն այն ուժերի միջև, որոնք այս պայքարը ծավալել են և բավա Հայաստան են ցանկանում կառուցել։ Այդ ուժերից է նաև ժառանգությունը, համար ինքը, սիրելի քաղաքացիներ, մեր ուղին մաքուր է եղել, բայց այդ մաքրությունը մեզ հեշտ չի տրվել։ Այդ մաքրությունը հասնելու համար մենք զրկանքներով ենք անցել, հարվածներով ենք անցել։ Եվ նաև այսօր, երբ որ ասում եք, արդյոք չի թուլացել ժառանգությունը, ժառանգությունը կարող է ֆիզիկապես թուլացել է, բայց պայքարի հստակ հաստ հետագիծ է թողել այդ թուլացման արդյունքում։ Ինչ է ձեզ մեր հեշտել, անցած ռեժիմների օրոք անընդհատ պայքարել, գայթակղություններին չտրամադրվել, ցավոք սրտի մեր որոշ գործընկերներ այդ պայքարի ճշմարը չդիմացան, այսօրվան չհասան որպես պայքարակիցներ, բայց մնացել են նրանք, ովքեր իրապես նվիրյալներ են եղել, ուստի որպեսի մենք կարողանանք վաղվա կառավարման համակարգը ճիշտ ստեղծել, որպեսի կարողանանք
պետության զարգացմանը հարիր կառավարման համակարգ ստեղծել, նոր սահմանադրություն ընդունել ժողովրդի ու պետության հարկով, հանգիստ խղճով գնացեք, ձերքվեն տվեք ժառանգություն հուսահության համամասնական ցուցակին, հինգին, ձեզ բարի ընտրություն։